Ուզում է այդ ամենի այդ ամբողջ ֆոնը արդեն նախորոք ստեղծված է, որ Թուրքիան նման հայտարարություն է անում, որովհետև Թուրքիան արդեն 30 տարի է մերժում էր Հայաստանի հետ որևէ դիվանագիտական հարաբերություն ունենալ և դիվանագիտական ինչ-որ ներկայացություն ունենալ այստեղ և այն։ Եթե Թուրքիան այսօր իր նախապայմանները, այդևս նախապայմաններից չի խոսում և ուզում է Հայաստանի հետ հարաբերություն, թեկուզ այսօր ինչ-որ բանակցությունների միջոցով դիվանագիտական հարաբերություն է ուզում ստեղծել, նշանակում է, որ Թուրքիան ինչ-որ բան ստացել է արդեն, և դրա հիման վրա մեզ էլ մեծահոգաբար ինչ-որ մի բան ուզում է տա, դա է նշանակում ինձ համար, և ես այդտեղ իհարկե վախենում եմ, թե այո, լուրջ բաներ է ստացել, եթե լուրջ բաներ, այսինքն իր նախապայմանների լուրջ բաներ եթե ստացած չլիներ, Թուրքիան չեմ կարծում, որ այդ քայլին գնացած լիներ, մահատկապես Չավուշօղլուի արտգործնախարարի այդ ժպտերես այդ դեմքը այս ամեն ինչը հայտարարելու ժամանակ ինձ ավելի շատ է վախեցնում։ Թուրքիան, եթե Հայաստանի հետ հարաբերություն ունենա, դա Ռուսաստանի համար խնդիր չէ, կարծում եմ, որովհետև սահմանների փոփոխություն այստեղ չի կատարվում, այսինքն ռուսին, որը այսօր կանգնած է հայ-թուրք սահմանի վրա, և ռուսին, որը վաղնել կկանգնի հայ-թուրք սահմանի վրա, այսինքն ռուսը այստեղ բան չի կորցնում, ինչ-որ դիրք չի կորցնում, սակայն քանի որ մենք պահանջատիրություն ունեինք Թուրքիայից, և պայմանը այն էր, որ մենք մեր պահանջատիրությունից պետք է հրաժարվեինք, թե հողային, թե ցեղասպանության հետ կապված, դա Հայաստանի հարցն է, և ռուսին իհարկե պիտի որ չի հետաքրքրի, ոչ մի երկրին էլ չի հետաքրի, թե Հայաստանը հրաժարվում է իր այդ պահանջատիրությունից, թե չի հրաժարվում։ Գիտես, Վաշինգտոնի ազդեցությունը արդեն քանի տարի է, ես զգում եմ այստեղ հատկապես ինչ մեր նոր իշխանությունը ձևավորվել են, և ավելի ճիշտ ձևավորվելուց էլ առաջ։ Վաշինգտոնը ունի իհարկե այս տարածաշրջանում իր մտածությունները, և ինձ թվում է, որ ուղղակի ինչ-որ կապեր կան այստեղ, սակայն ոչ միայն քաղաքական առումով, այլ նաև ուրիշ ներքին խնդիրների առումով Վաշինգտոնը իհարկե կամ ամերիկյան ինչ-որ կազմակերպություններ իրենց ազդեցությունը ունեն այս ամեն ինչում, ինչ որ վերջի տարիներին Հայաստանում կատարվեց և կատարվում է և կատարվելու է դեռ։ Այստեղ հիմնականում մեծ քաղաքականություն է գնում, մեծ պայքար է գնում, ոչ թե Ադրբեջան-Հայաստան, Հայաստան-Թուրքիա և այնը, այլ այստեղ երկու բևեռների, երկու մեծ բևեռների պայքար է գնում, որի արանքում մենք մնացել ենք, և որի կարևոր օղակներից մեկն է, որ երկու կողմը ուզում են իրենց օգտին լուծել, հատկապես Ամերիկայի կողմից այդ ցանկությունը տեսնում եմ, որ այստեղ ինչ-որ հարցեր լուծեն, իսկ Ռուսաստանը այստեղ ես ավելի շատ պաշտպանողական դիրքում եմ տեսնում։